Քրիստոնյայի ամենակարևոր զարդը խոնարհությունն է։ Խոնարհությունը մենք չենք կարող մարդուց սովորել, խոնարհությունը մենք սովորում ենք բացառապես Հիսուս Քրիստոսից։ Լավագույն օրինակը եւ ուսուցիչը նա է։ Եվ այսօր աշխարհը, գիտեք ինչ է անում աշխարհը, մեզ հնարավորություն է տալիս մեր անձը ի ցույց դնելու, մեր անձը բարձրացնելու։ Գիտեք, մի բան եմ ասում, մարդը ինչքան Աստծուն ճանաչում է, ինքան ճանաչում է ով է ինքը։ Աստված ոչ թե նայում է քո տվածին, քո երևույթին, քո ցնցող գործերին, այլ դրանց հետևում կանգնած սրտի ծածուկ շարժարիչին։ Սա է Աստծո համար ամենաթանկը, աշխարհի ամենակարևոր աղոթները երբեմն ամենակարճ աղոթքներն են։ Ամենակարճ, բայց որի մեջ սիրտ է դրված։ Խոնարհությունը այն չէ, որ դուք ցածր կարծիք ունեք ձեր մասին, այլ այն, որ դուք ճիշտ կարծիք ունեք ձեր մասին։ Ինչպես կարող ենք մենք մեզ խոնարհեցնել։ Քրիստոնյայի ամենակարևոր զարդը։